Երևի նման հանդիպումների ժամանակ են ծնվում անհրաժեշտ այն բարերը, որոնցով կարոտ ու առասպել է սպեղում։ Ընդառաջ է գալիս մարդը և աչքերի առջև ասես ճեղքվում է քարը, ու առանց չափազանցության տեսնում ես ժառանգակիր քո ցեղակցին, գուցե ելնող ալիքներից ջրհեղեղի, ճակատին կնիկ, դարերի աղերսը աչքերի մեջ, բուրսահայ կյանքի քայլող լեգենդը, ում Արա Գյուլեր են կոչում։ Այս փողոցը Բեղլուն, որ արշալույսից մինչ մայրամուտ ու ամբողջ գիշեր շնչառություն է ու երթուդարձ, մի առանձին տրոփել ունի։ Արա Գյուլեր սրճարանն է, իսկ ավելի խորքում ինքն է ու իր կտավները։ Այո, այո, կտավները, որ նրա մենախոսություններն ու երկխոսություններն են աշխարհի հետ։ Պատկերներ, որ ցույց են տալիս, թե ինչպես են մարդիկ հանդիպում աշխարհի խաչմերուկներում, դառնում մտերիմ և հրաժեշտ են տալիս, գուցե և անդարձ, բայց և ժպտալով։ Արա Գյուլերը ֆոտոժուռնալիստ արվեստագետների դասում է։ Կարևոր գործ է ասիկա։ Կարևոր գործ է։ Մեկ տեղ ասենք, որ բոմբա պայտեցավ։ Այո։ Լուսանկարիչը հեմ է, անդեղ են գպախի, որովհետև, ընումդեն կորպեջը, որովհետև, մեր ներեն գպախի։ Հատմուկի ժուրնալիստ ֆոտոգրաֆր է, խոմ գերտա։ Այո։ Արդակի ֆակ ու դու։ Ես 4 անգամ պատերազմ եկացի։ Որ պատերազմ էր։ Հա, Էրիտրեա Էթիոպիա գացի, Աֆրիկա բույրում է, Էրիտրեա Էթիոպիա, Արնեցի Ֆիլիպին Սուլու դենիզի, Էֆեն էր, Արաֆատին Արաքին պատկերներ, որ թայմի մեջ էր։ Նա կյանքի ոչ մի փուլում սովորական լուսանկարիչ չի եղել, նրա տեսադաշտում կյանքն է, ընդելուզված երևակայական մտասևերումներով, կասկածից դուրս է, որ Արա Գյուլերի արվեստը անցնում է աչքերի ու սրտի միջով։ Նա ճշգրիտ է ու անվրեպ, ինչպես վիրաբույժը կյանքը փրկելիս։ Արա Գյուլերը վավերագրող է, պատմագիր։ Պարոն Գյուլեր, ինչ բան է լուսանկարչությունը ձեր փիլիսոփայությամբ, ձեր բացատրությամբ։ Հիստորի, վիզուալ։ Այն։ Պապաններն ենք մենք, գամա մենք կիրով չենք կրեր, որ դոկյումենտացիոնով կգրենք որ։ Ժամանակի պատմաբաններն ենք։ Դևը։ Ինչն է Արա Գյուլերի լուսանկարչությունից անդին, որ գերում է դիտողին։ Ինչն է նրան թևեր տալիս։ Պատասխանը մեկն է՝ Արա Գյուլերյան գեղագիտությունը։ Նա ենթագիտակցական զգացումի պորտկումների շեփորահարն է։ Արա Գյուլերը մեկն է, ով արձագանքում է աշխարհի խորքային ձայներին։ Դա նրա ոճն է ու ձեռագիրը։ Հանրահայտ մարդկանց հետ եք հանդիպել, ավելի շատ ով է ձեր վրա տպավորություն թողել, ով է անընդհատ ձեր հիշողությունների մեջ, իբրև ազգ, իբրև անձնավորություն, անհատականություն։ Հուդկաստան, օրինակի համար Երևանը է, որ Մարսեն մեկ է եկավ, նումուն է միդարն է, նումուն է ասի ինդոր միսեք, նումուշ միդարն է, Վոլգան է, Ուրգան է, յատ չինեն գարն է, յատ դա Հնդկաստան է, կեկարդը Վրանսայ են չարն է, կանի մի ժոնգը Վրանսս գա, Վրանսը գարձ է գա, Սենեգալերով չեն արդը, ինգիտեր են, ինչ են են, անգլիեր են, ինչ են արդը, մինակ Հնդկաստան չէ, բուրմա, ոնդան սորա,
Բենգալդեշ։ Բենգալդեշ։ Բենգալիա, այո։ Ճապոնիա։ Ֆիլիպին, Ֆիլիպին քանի ատ գրզի գա գիտես։ Ասեն։ Յո, 7200 գրզի գա։ Մենք ադային չափ, մենք բիզ չէ։ Ամո չեն չարաշվել։ Օրինակ ամա Սումատրա ադ։ Սումատրա գրզի։ Այո։ Թուրքիա մենք։ Այո։ Ջավա Թուրքիա չափ։ Flores, Yevgatan, Timor, as Bilzinel. And the Indonesia. As men's, men's. You like Bolor Kazimira, Voti Tapik to me. Chester Nagander. Chester Nagander, some may worry. And Indonesia, does the Erekas not show some other Gilzinga? Or in a Yamel speak it, as the Hinkat Gilzinga says it. The Munats can yet. Մնաց շատ։ Նկարչական հորինվածքները դիտողները խոհեր են թողել տպավորությունների գրքում։ Իմ մտածումների մեջ Արա Գյուլերի ստեղծագործությունները եւ իր ապրած երկրի եւ աշխարհի մասին են։ Կյանքի քարուղիներում նրա մատուցած անսովոր պատկերները անսամբլային կառույցի մեջ են։ Եվ հենց սա էլ նպաստում է, որ հաղորդակցվողին ուղեկցի մտքի թռիչքը։ Ժամանակին գրել է արվեստաբան Հասան Շենյուկսելը. Աշխարը ինձ համար մի պարահարաբարակ է։ Երբ այնտեղ մարդ չկա, կյանքը կանգ է առնում։ Ես լուսանկարչական սարքով այնտեղ եմ, որտեղ մարդն է։ Ամենուր ստեղծագործողին պետք է ուղեկցեն սերը, հումանիզմը, որպես ապրումի բարձրակետեր։ Սա է Արարումի գրավականը։ Լուսանկարիչը միայն այս կերպ կարող է ծառայել մարդուն, սիրել մերձավորին, իսկ այս համոզմունքը, կարծում եմ, կաղապար չունի։ Միշտ եմ այն մտքին, որ լուսանկարիչը իր շուրջը պտտվող աշխարհի մեջ տեսնում է անտեսանելին անգամ ու արտաբերում է հենց այդ ակնթարթը։ Այս դիտարկումով ես ցանկանում եմ գրել իմ մեջ մարդուն, նրա դրաման, ողբերգությունը, հիասթափությունները, հրճվանքը, մի խոսքով մարդկայինը։ Երբեմն լուսանկարչական հորինվածքները պատկերում են դիմակահանդես, սա արդեն այն պահն է, երբ կյանքը դիտում ես կողքից։ Մշակույթի ասպարեզը եղավ իմ առաջին ձերկբերումը, խոստովանում է Արա Գյուլերը։ Հրաշալի է ունենալ լուսանկարչական սարք և վավերացնել մշակութային դարակուտակ արժեքները, որ իրական են և ուսուցանող, սա է իմ նշանավանը։ Ինձ հաճախ են հարցրել, և ես պատասխանել եմ, լուսանկարչությունը
մասնագիտություն է եւ կոչում։ Այն գիրակնորյա ժամանց չէ, դու գործի մեջ ես օրվա բոլոր ժամերին։ Օրինակ, ես գրում եմ, ասենք, Չարլի Չապլինի մասին։ Ես այդ ժամանակ հիշում եմ այն ձմեռները, երբ Շվեյցարիայում էի անցկացնում, եւ հաճախ էի լինում ընկերոջս Վևեի տանը, որտեղ նաեւ Չապլինն էր լինում։ Մենք միասին վայելում էինք Վևեի տիկնոջ մատուցած թեյը, որը Չապլինի թեյ էինք անվանում, որովհետև նմանը մի այլ տեղ չէիր գտնի։ Իմ Չապլինը այդ օրերի մեջ է, այդտեղից է գալիս։ Նման առնչությունները ինձ շատ են օգնել։ Ես նաև այդպես եմ կայացել։ Ոչ մի դեպքում ես սոսկ գործ անող չեմ։ Ժողովուրդը ինձ սիրում է, որովհետև վեր եմ ինչ որ բան անելու հանգամանքից։ Վեր եմ ինքս ինձնից։ Լուսանկարելը իմ գաղափարական կողմնորոշումն է։ Եվ հիմա անցածը վերլուծելիս, ասես մենախոսում է Արագյուլերը, տեսնում եմ, որ զուրջ եմ ապրել կյանքս։ Արագյուլերը նորից ծնվեր, կընտրեր այս ճանապարհը։ Մի անհատ եմ, մի անձ, որն ամեն վարկյան մտածում է միայն իր պերսոնաժների, կերպարների մասին, բացարձակապես ճշմարտություն է ասածս։ Դիմանկարը երբեմն զուտ դեմք է, միաժամանակ կյանքի ժամանակի պատկեր։ Այդ պատճառով էլ դրանք դասակարգում եմ ըստ տեղի և ժամանակի, հարազատ միջավայրին։ Դժվար, գուցե և անհնարին է լուսանկարը մեկնաբանել։ Ինչ պատմես այն զգացումի մասին, երբ մեկ առավոտյան ես ներշնչվում, մեկ կեսգիշերին, մեկ ծովափին, մերդ մայթից մայթ անցնելիս, անձրևի քամու արևի տակ, դժվար է, և անգամ պատերազմում, ինչպես պատերազմում։ Ձեր ամենասիրած լուսանկարը, նկարը։ Սա է նստերը։ Ինչ է պատկերում։ Բայց երբատ աթորգը։ Ծովափին։ Ծովափին, մեր վշեի գեմինաս է բապուր, նա վգեր տավուր։ Երբ գիշերը հասարդ կյանքն մնցած է, ասենք գեր տավուր, ռոմանտիզմ մի դուրգով արում ինչ։ Ուրեմն նավը գնում է, քիչ առաջ այդ աթորներին մարդիկ են նստած եղել, և կյանքը այդտեղ եկավ անցավ։ Վարկյանը մնաց, Վարկյանը, ակնթարթը մնաց։ Հիմա ես նայում եմ և տեսնում եմ այնտեղ քիչ առաջ նստածներին։ Ներկանանի։ Այո, կա։ Իմ ինչ եմ խոսեին կորանում։ Այո, հրաշալի է։ Ես շատ եմ խորհել, որ մեր օրերում դժվար է բարձունքում լինելը։ Մոնումենտներ շատ կան մեր կողքին, ինչպես Սփիլբերգը եւ ելի շատերը։ Օրինակ, պատկերացրեք, Իսպանիայում եմ, Դալի, Ծովը,
փողոցներ, մարդիկ, սա արդեն հորինվածք է և անվերջ կարող է ներշնչել, բայց նկարել Դալիին նշանակում է փորձել բացահայտել Սալվադոր Դալիի ֆենոմենը, նշանակում է որսալ այն ակնթարթը, որ Դալիին է թռիչքի պահին։ Դալին, մեկը ամիսը ամեն օրոն էի։ Հասնեմ Պիկասոյին, ասում է, և հիշում է մի օր ճաշում էր Փարիզում ընկերոջ Ռոմերո Մարտինեսի տանը։ Խոսքը հասավ ժամանակի ընտրյալներին։ Ես ասացի ու պնդեցի, բացեք ձեր աչքերը, նայեք ձեր շուրջը, երեք կուրկ կա, Չապլին, Էյնշտեյն, Պիկասո, համոզեցի նաև իմ Պիկասոներով։ Պիկասոն էր ձեր ընկերներ։ Պիկասոն 96 տարեկան էր, հիմարազատենը։ Եվ երջապես ում հայտնի չէ, շարունակում է բարձրաձայն մտորել Արա Գյուլերը, ում հայտնի չէ, որ Շագալի ժառանգությունը մի հարստություն է, այժմ և միշտ հաստատուն արժեք քաղաքակրթության մեջ։ Շագալով ներշնչվում եմ մինչ օրս, նա ինձ մի օր հարցրեց, ինչ ես նկարում, ժողովրդի պատկերը պատասխանեցի, ժողովրդի բոլոր շերտերի լուսանկարիչն եմ։ Շագալը ինձ գրավեց ընկալումի անմիջականությամբ։ Զրույցի ընթացքում հետևում էի, փոխվում էր դեմքը, աչքերի արտահայտությունը։ Ահա այդ ակնթարթը ձերն է ու բոլորին։ Իսկ Սարոյանը ընկերս էր։ Նրան հանդիպեցի Փարիզում, բացվեց դուրը և ես տեսա մեծ ճերմակ բեխերով հսկային, Սարոյանն էր։ Ահա մեր առջև է իր տեսած հսկան, կարող ենք ասել, թե համր է ակնթարթը, իհարկե ոչ, Սարոյանը մոգի պես է նայում, այսպես կարող է խոյահարել նա, ով իր կյանքի մի գամած գիշերների և Բիթլիսի տեսիլքն է հյուսել աշխարի ճանապարհներին։ Ունկնդրում եմ, համոզված, որ Արա Գյուլերի հուշերն անվերջ են։ Մի անգամ ասաց, իմացա, որ Պոլսո Հիլթոն հյուրանոցում է իջևանել Թենեսի Ուլյամսը, հանդիպեցի, տեսա նրան, և ահա ապրում է նա իմ հիշողության արվեստանոցում, այս հայացքով։ Կենսագրությունս պատմելու կարիք չկա, համոզված, ասում է Արա Գյուլերը, միայն նշեք, որ ենի Իստամբուլից սկսեցի։ Անգեց էտ գր, ես կասի հյուրիետ աշխատել, հյուրիետ։ Հյուրիետ են ետ գր, մազեր նաք 54-ին, դոյի գավլի է, ինգի, հայաց ռևի մինաք, մենց լայվի մինաք, հանադում, հայատ դերգիսին, դե պաշտ աշխատել ուստեսա։ Հանդեսի մեջ, հայատ հանդեսի մեջ, Թայմ աստեղ բիրով էլ բացավ, ինձ ուսենք, որ դում Թայմ ինգ աշխատեց, մինք աշխատեմ ուսի։ Թայմ ով ու Թայմ դր, Թայմ դանսոն, Թայմ են վերջել պարի մաչ, Թայմ, շտեն, պարի մաչ։ Արա Գյուլերը համարվեց աշխարի լավագույն 7 լուսանկարիչներից մեկը, 60-ականների սկզբին վարպետ լուսանկարիչը իր տպավորիչ ռեպորտաժներով արժանացավ միջազգային մրցանակի Գերմանիայում։
ստեղծագործական տարեգրության մեջ գրանցելով հանդիպումների շարանը ժամանակի անհատականությունների հետ։ Նրա լուսանկարները տեղ են գտել Փարիզի ազգային գրադարանում, Բոստոնի, Չիկագոյի, Նյու Յորքի հավաքածուներում։ Տասնյակ արխիվներից Արագյուլերը կարևորում է Թուրքիայի ժուրնալիստների միության առաջին մրցանակը, արժանացել է 1979 թվականին։ Արվեստագետի վաստակը գնահատել է և պետությունը, նրա արվեստը փարաբանել են բազմաթիվ մասնավոր գործակալություններ և ուրեմն մրցանակներ, շրջագայություններ, ճանաչում։ Լուսանկարներն ու մակագրություններն են համոզում, որ աշխարի 4 կողմերից նրան են հասնում սրտերի համազարգեր, նավաբեկ նայադների տխրությունը, բեդվինների անապատների տենդը, նա տեսավ սակավարյուն մարդկանց թշվար խմբեր, տեսավ մոլորակի պերճանքն ու շքեղությունը, ճակատագրական կանխանշաններով աշխարի մեծերին հանդիպեց և այսօր էլ Գյուլերյան ակնթարթների մեջ նրանք հաղորդության զոհասեղանի ջերմերանդ աղոթողներն են։ Իսկ Հայաստան առաջին անգամ երբ եկաք։ Իսկ առաջին անգամ եկեղեցիները կաշելու Ամերիկա, Գյուլբերկյան ֆոնդացիոնին։ Իսկ քանի անգամ եք եղել Հայաստանում? 4 անգամ ինա։ 4 անգամ։ Երկրորդ անգամ ինչ քաշելու համար։ Երկրորդ անգամ ես անգլիացիդ Շտերնին գստադեի։ Ինչ Շտերնին գեյո անուն մեծ հարտես բունի։ Այո։ Լսիկե այս ինչ ցինքան գերտասոնը հայերեն գիտես։ Ես գրոսկը կնայստե ռեպորտաժ ռեսի։ Անա դեմոգրաֆի իշտը։ Եվ երրորդ Երորդ կյանը որ իշպանի մահամարգացի, չորորդ նա իշտ է Ուզբեկիստան, Կազախիստան, Մազախիստան, Կազախիստան, անդեղեն ամսան կասին պինամբլը։ Համարձակվեցի հարցնել մեծապատիվ մարդ, որտեղ ես հիմա կայանդ փնտրում։ Շարունակում ես արդյոք ընթանալ քո աչքերի միջով, և եթե այո, հասել ես արդյոք սահմանագծին, երբ այն կողմում ոչինչ է կամ ունայնություն ունայնությանց, այն կողմը ասաց դարձն է ի շրջանս յուր, այն կողմը սկիզբն է, որտեղից գալիս ենք բոլորս, իսկ խոսելիս Արագյուլերի բիբերի մեջ մի վաղնջական տեսիլք էր շողում։ Գյուլերն այո շրջեց աշխարը և հանգրվանեց Բոսֆորում, այնտեղ որտեղից սերում են իր պապերը, ճաշակեց վտանգներ, իրադարձությունների ու փորձությունների կիզակետում եղավ, պատերազմների մեջ նայեց մահվան աչքերին ու անդավաճան մնաց ակնթարթը հավերժացնելու հավատամքին։ Նա Արա Գյուլերը, մեր հայրենակիցը Բեյողլուից, ով այսօր էլ իր մանկության փողոցի լեգենդն է լուսանկարչության կախարդանքը սրտում։